Հայաստանյան սպառողների համար գազի սակագինը կմնա անփոփոխ, մինչդեռ կառավարության երեքվա որոշումը փաստում է։ Այս տարվա հունվարի 1-ից մինչև դեկտեմբերի 31-ը Հայաստան առաքվող գազը կեժանանա 189 ԱՄՆ դոլարից հասնելով 165 դոլարի։ Գազպրոմ Արմենիա ընկերությունից տեղեկացնում են, գազն էժանացել է մինչև սահման հասնելը, որպեսզի Գազպրոմ ընկերությունը դրամի արժեզրկման պատճառով վնասներ չկրի։ Ներկայումս գործող սակագնի հիմքում 416 դրամներ դրված դոլարի կուրսով արտահայտված։ Հասկանալի է, որպիսի ներքին սպառման շուկայի համար գազի գինը չբարձրացնելու համար պայմանավորվածություն ձեռք բերվեց սահմանի վրա նվազեցնելու, որպիսի ներքին սպառման շուկայում գազի գինը չբարձրանա։ Ռուսաստանից Հայաստան ձգվող գազատարի ճանապարհն է։ Ըստ մասնագետների 1700 կիլոմետրանոց այս խողովակաշարով կապույտ վառելիքը Հայաստանի սահմանին է հասնում 1000 խորանարդ մետրը 165 դոլարով, սակայն սահմանից ընդամենը մի քանի կիլոմետր հեռավորության վրա գտնվող նոյեմբերյանի բնակիչները կապույտ վառելիքի համար վճարում են կրկնակի անգամ ավելի թանկ՝ 325 դոլար։ 165 դոլար է, 189 դոլար է, թե ինչքան է, դա այն գինն է, որով Գազպրոմը գազը վաճառում է իր դուստր ձեռնարկություն Գազպրոմ Արմենիային։ Սա էական չի, էականը այն է, թե մենք ինչքան ենք վճարում գազի դիմաց, իսկ մենք վճարում ենք սարսափելի թանկ։ Դանիել Իոնիսյանը ուսումնասիրել ու պարզել է, չնայած գազի սահմանային գնի նվազեցմանը, հայաստանյան սպառողը կշարունակի կապույտ վառելիքի համար ամենաբարձր գինը վճարել տարածաշրջանում։ Տեսեք, օրինակ Ուկրաինայում բնակչության համար կա երկու սակագին, հա, ուրեմն ջեռոցման համար մի սակագին է եւ ուտեստի պատրաստման համար ուրիշ սակագին է, հայրենց մոտ երկու գազա չափ է դրված, բայց այդ երկու սակագներն էլ ավելի ցածր են, քան Հայաստանում։ Ուրեմն ջեռոցման համար գազի սակագինը շուրջ երկու անգամ ավելի ցածր է, քան Հայաստանում սահմանված 156 դրամը։ Ուկրաինան, որ Ռուսաստանի ռազմական թշնամին է։ Գազը մոտ 50% էժան է նաեւ Վրաստանում։ 1000 խորանարդ մետրի դիմաց հարևան երկրի բնակիչները վճարում են 220 դոլար։ Ադրբեջանում 1000 խորանարդ մետր գազն արժե 125 դոլար։ Ի տարբերություն բնակիչների, ամսական 10000 խորանարդ մետր գազ օգտագործող խոշոր սպառողները, օրինակ գազալացակայանները, կապույտ վառելիքի դիմաց վճարում են դոլարով, սակայն սակագինը նրանց համար էլ անփոփոխ կմնա։ Մոտավորապես 1-ից 1.1 մինչև 1.2 միլիարդ խորանարդ մետրը օգտագործում են խոշոր սպառողները, դրա հիմնական մասը էներգետիկան է, որ մեծ մասնաբաժին են կազմում գազալացակայանները, ջերմոցները եւ այլն եւ այլն։ Իմ հաշվարկներով տարեկան մոտ 20 միլիարդ լրացուցիչ հասույթ կունենա Գազպրոմ Արմենիան։ Գևորգյանն ընդգծում է, բացի Գազպրոմ Արմենիայից, գազի սակագինը կարող է նվազեցնել նաև հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը սեփական նախաձեռնությամբ։ Ուղղակի հասկանալի չի լինի, եթե հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը սեփական նախաձեռնությամբ չքննարկի խոշոր սպառողներին մատակարարող գազի սակագնի վերանայման տարբերակը։ Օրինակ, անցած տարի ամռանը էլեկտրոէներգիայի սակագինը բարձրացվեց եւ բարձրացվեց հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախաձեռնությամբ։ Նման հայտ Հայաստան էլեկտրական ցանցերը չէին ներկայացրել։ Ռոբերտ Նազարյանի գլխավորած հանձնաժողովից, սակայն, ազատությանը տեղեկացրեցին։ Գազի սակագնի նվազեցման մասին կառավարության որոշումն առայժմ չեն ստացել։ Հանձնաժողովում այս հարցով քննարկում չի անցկացվել։